Մենք եթե լինենք ռազմական հզորություն ունեցող երկիր, արդեն Թուրքիա տենց է պետք, փեդը ձեռիդ պիտի պահես։ Արդեն մենք նաև տնտեսապես կսկսենք շատ լավ զարգանալ, որովհետև ուժը դա ուրիշ բան է, էլի պիտի լինես ուժեղ։ Գլխավորը այդպես եմ տեսնում, այսինքն կեղծ խաղաղասիրություն, խնդրանքներ, մեզ փրկեք, բան, այդ վիճակները չեմ ուզում, չէ, ես ուզում եմ մենք ինքներս լինենք ուժեղ, մեր հետ հաշվի նստեն, մենք կարողանանք մեզ պաշտպանել, կռվել, երբ որ պետք է։ Այդ դեպքում պատերազմի հավանականությունը այնքան կնվազի, որ այ մեր ուզած, մեր երազած խաղաղությունը զոհեր չունենալ եւ այլն, այդ ժամանակ մենք կունենանք։ Մյուս կողմից էլ տեսնում եմ, որ բնականաբար պետք է տնտեսական զարգացում լինի անպայման, որովհետև մեկը մյուսի հետ կապ ունի, չէ՞, ռազմական բյուջեն ձևավորվում է պետության ֆինանսներից, որը որ բիզնեսներն են տալիս, ու նաև կուզենամ, որ շատ մեծ ուշադրություն դարձվի, դա էլ էլի ամեն ինչը փոխկապակցված է ինչի մասին, որ խոսում եմ, կրթության ազգային գաղափարի տարածման, ազգային գաղափարախոսության պիտի ճիշտ իսկական մասնագետներին տան հնարավորություն, որ այդ գործը արվի։